Հին Պրագայի մասին, չեխական հինավուրց զրույցներ։ Մի անգամ Կարլոս IV-ը իր մոտ Պրագայի ամրոցը հրավիրեց Պարդուրիցի արքեպիսկոպոս Արնոշտին, չեխական թագավորության փոխարքային, գերագույն կանցլերին և այլ հայտնի անձնավորությունների, պալատականների, ինչպես և նշանավոր գիտնական մագիստրոսների, նրանց թվում նաև իր աստղագուշակի։ Շրջապատված հյուրերով նստած էր թագավորը սեղանի առաջ, իր հոյակապ դահլիճում, որի փայտե ոսկեզոծ առաստաղը զարդարված էր փորագրություններով ու կենթանագրություններով։ Պատերին կախված էին ֆրանսիական գոբելեններ։ Սեղանի վրա բազմաթիվ մեղրամոմերի լույսերի մեջ շողում ու փայլատակում էր նրբաձև ու նախշազարդ ոսկյա և արծաթյա ամանեղեն, ափսեներ, բաժակներ ու սափորներ։ Դահլիճում տոթ էր, երբ ընթրիքը վերջացավ, կայսրը բարձրացավ տեղից ու հյուրերին առաջարկեց գնալ մաքուր օդ շնչելու։ Նա արքեպիսկոպոսի հետ միասին դուրս եկավ պատշգամբ, որի ելքն ուղակի դահլիճից էր, իսկ նրանց հետևից աշխույժ զրուցելով շարժվեցին անվանի հյուրերն ու մագիստրոսները։ Բայց երբ դուրս եկան ընդարձակ պատշգամբը, թագավորը լռեց, լռեցին և նրա խորհրդականները ու մնացած հյուրերը։ Բոլորն էլ լռեցին, իրենց դեմ փռված քաղաքի գեղեցկությամբ սքանչացած։ Ամառային գիշերն իջել էր լիալուսնի փայլով ողողված նիրհող Պրագայի վրա, որ տեղ-տեղ խորասուզված էր թանձր ստվերներում։ Կախարդական լույսի մեջ գծագրվում էին շենքերի, տաճարների, աշտարակների ճակատներն ու տանիքները։ Փայլում էին լուսամուտներն ու շինությունների ելույթները։ Իսկ քաղաքային պարտեզներում և կղզյակներում ծառերի խմբերը երերուն կիսախավարի մեջ ձեռք էին բերել փափուկ, անորոշ ուրվագծեր։ Ամեն ինչ անդորությամբ էր շնչում։ Միայն ցասում լճակների այն կողմում խուլ աղմկում էր ջուրը։ Հմայվածների պես թագավորն ու պալատականները նայում էին քաղաքին, որը լուսնի խապուսիկ լույսի մեջ թվում էր ավելի քան սքանչելի ու հմայիչ։ Նրանց հայացքները դեգերում էին կապտավուն մշուշով պատած պետրժնի լանջերով և իրենց ոտքերի տակ փռված փոքր քաղաքի վրայով։ Երկար նայեցին նրանք լուսնի շողերով լուսավորված շրջակայքին, արքեպիսկոպոսի գետափնյա վեհարանին, նրա պահակային աշտարակի ոսկեջրած փայլատակող տանիքին, հին կամրջին, գետին, որը շողում էր արծաթե ձուլվածքի պես, հրեական թաղամասին, ողջ Պրագային և պարիսպներով ու բուրգերով շրջապատված հին քաղաքին, որի վրա բարձրանում էին տաճարներն ու աշտարակները։ Մթնել էին փողոցները, շենքերի շքամուտքերը և ամեն ինչ թաղվել էր լույսի ու ստվերների խոր խավարի մեջ։ Հեռվում հին քաղաքի հետևում ընկած անծայր հարթավայրի վրա երևում էր Սուրբ Ղազարոսի եկեղեցին։ Զգերասկ բլրին վեհ ու մենակյաց խոյանում էր Սուրբ Պետրոսի եկեղեցին։ Նրա հետևում նիրհում էր Օպատովից գյուղը և լուսնի շողերով ողողված սպիտակին էր տալիս։ Ռիբնեկում գտնվող Սուրբ Շտեպանի եկեղեցին, իսկ ավելի հեռու Բոյշտում Սուրբ Յանի եկեղեցին։ Ամենուրեք ազատորեն շողում էր լուսնի լույսը, ողողելով այգիներն ու պարտեզները։ Հասուն արտերն ու ողջ հարթավայրը, մինչև հորիզոնի վրա հազիվ հազ ուրվագծվող խաղողի որդերով ծածկված բլուրները։ Բոլորը լռել էին և չէին կարողանում հայացքը կտրել այդ հմայիչ տեսարանից։ Վերջապես թագավորը իր առջև փռված քաղաքի վեհությամբ ու գեղեցկությամբ ներշնչված ասաց. «Սքանչելի է իմ երկիրը. Նրա հանդեպ տածած սիրո մեջ մեծագույն բախտավորություն եմ գտնում. Սիրում եմ ես նրան ինչպես զարմանալի և անկրկնելի պարտեզ, աշխարի բոլոր պարտեզներից ամենալավը»։
Եվ այդ պարտեզում ամենից բերկրալի վայրը նա է, մեր պրագան։ Կա արդյոք որևէ բան ավելի սքանչելի։ Թագավորի աչքերը շողում էին։ Իսկապես սքանչելի է այս քաղաքը, ասաց Պարտուբրիցի Արնոշտը։ Սքանչելի ու երջանիկ է, ինչպես ասված է տարեգրություններում, քանի որ դեռ շատ վաղուց այն մեծարված է մեր Սուրբ Զորավարի կողմից։ Իսկ հիմա պճնվում է և այսուհետ նույնպես կպճնվի քո անաղարտ սիրով։ Պրագան աճում է մեծարանքի և փառքի մեջ։ Իշխանները խոնարհվում են, պատիվ ու հարգանք են մատուցում նրան ողջ աշխարհում։ Ապագայում էլ ավելի կաճի նրա փառքը։ Ես ուրախ կլինեի մեծարել նրան Աստծո օգնությամբ, հուզմունքով ասաց թագավորը, և հավատում եմ, որ այդպես կլինի։ Հետո կտրուկ շուռ եկավ դեպի ծերունի աստղագուշակի կողմը, որը մտահոգ հայացքով նայում էր հեռուն, ու ասաց. «Ապա, հարգելի մագիստրոս, միթե հիանալի և վսեմագույն չէ այս քաղաքի ապագան։ Դու մռայլվում ես։ Ինչ է, խոսիր»։ «Ողորմած արքա, մի ցանկանա, որ հատկապես այս պահին բացեմ ես քեզ այն, ինչ նախագուշակում են երկնային նշանակները»։ «Խոսիր, խոսիր», պնդեց թագավորը։ «Ցանկանում եմ լսել, թե ինչ կարդացիր դու աստղերի մեջ»։ «Տերին, դա չափազանց վշտալի է»։ «Ես ցանկանում եմ իմանալ, խոսիր»։ Եվ մթագնաց մագիստրոսը թագավորին ու լարված ուշադրությամբ ունկնդրող ազնվականությանը հաղորդեց. «Երկնային նշանակները հայտնեցին ինձ, որ փոքր քաղաքը կոչնչանա մեծ հրդեհի կրակներում, իսկ հին քաղաքը կկործանվի ահեղ ջրհեղեղից. ամեն ինչ կփտի, ամեն ինչ, և քարը քարի վրա չի մնա»։ Սարսափած պալատականները նայեցին թագավորի զարմացած ու վշտահար դեմքին, բայց հանկարծ նա շուռ եկավ դեպի քաղաքը և բասկատարած գոչեց. «Չի կործանվի Պրագան, կանգուն կմնա»։ «Իսկ եթե փոքր ու հին քաղաքներին վիճակված է ավերվել, թող այնտեղ բարձրանա նորը»։ «Նայեցեք, ահա այնտեղ կկառուցեմ ես նոր քաղաք, այնտեղ կբարձրանա նոր ու մեծ Պրագան»։ Եվ ցույց տվեց նա հին քաղաքի այն կողմում ընդարձակ բարձրավանդակ նիվեր ընկած ազատ տարածությունը, դաշտերն ու այգիները, դեպի Ռիբնեկ ու Օպատովից գյուղերը։ Ներկա գտնվողները թեթևացած շունչ քաշեցին, նրանց դեմքերը պայծառացան, իսկ իմաստուն արքեպիսկոպոսը հայտնեց այն միտքը, ինչ որ այդ պահին զգում էին հյուրերն ու պալատականները, և այն, ինչ նրանք իրենց ամբողջ հոգով ցանկանում էին իրենց թագավորին. «Թող Աստված օրհնի ձերդ ողորմածությանը»։ Ինչպես վճռեց Կարլոս IV-ը, այնպես էլ արեց։ Իսկույն սկսեց նոր քաղաքի հիմնադրման աշխատանքը։ Թագավորն ինքը որոշեց նրա չափերը, ամրությունների ուղղությունը։ Դրանց հիմնադրման ժամանակ ինքը դրեց առաջին քարը, ինքը ներկա եղավ փողոցների անցկացմանը և ինքը որոշեց հրապարակների ու շուկաների տեղերը։ Նա հաճախ էր զրուցում ու խորհրդակցում շինարարների հետ, իսկ երբ այցելում էր նայելու, թե ինչպես է գնում գործը, ամեն անգամ քարտաշներին կամ հյուսներին հարց ու փորձ էր անում, խորհուրդներ ու առատ պարգևներ տալիս և ուրախանում աշխատանքի հաջող ընթացքով։ Միայն մեկ անգամ զայրացավ արքան, վերադառնալով Գերմանիա կատարած ճանապարհորդությունից, այցի եկավ նոր քաղաքին և տեսավ, որ իր բացակայության փողաչափերը նոր փողոց են բացել դեպի Սուրբ Ինդժիխ եկեղեցին։ Փողոցի վրա արդեն տներ էին կառուցված։ Հենց որ այդ տեսավ, թագավորը զարմանքից իսկույն ոտքի ելավ ու հոնքերը կիտելով հարցրեց, թե ով է հրամայել բացել այս փողոցը։ «Ոչ ոք ամենավողորմած արքա», պատասխանեց վախեցած ճարտարապետը։ «Մենք կարծում էինք, թե այդպես լավ կլինի։ Արդյոք չես ցանկանում, որ այն ոչնչացվի»։ «Թող մնա», որոշեց թագավորը։ «Բայց թող հավիտյանս հավիտենից անկոչ անվանվի, որովհետև առանց իմ հրամանի է անցկացվել»։ Եվ այդպես բարձրացավ նոր քաղաքը։
Շինություններն աճում էին ինչպես սունկերն անձրևից հետո։ Ոչ միայն քաղաքացիների միջոցների շնորհիվ կառուցվեց այն, այլ չեխական տիրակալի առատաձեռնության։ Հենց նա էլ կառուցեց ամենաթանկ շինությունները, վանքերը, եկեղեցիները և աշտարակները։ Այդպես, ժայռերի վրա այնտեղ, ուր դարեր առաջ կանաչին էր տալիս Մորան Աստվածուհու պուրակը, նա հիմնադրեց Սուրբ Էրոնիմի եկեղեցին և նրան կից Բենեդիկտյան ճգնավորի մենաստանը։ Կառուցեց նա այդ եկեղեցին, չխնայելով դրամական միջոցներ։ Ասում են, թե եկեղեցու համար հատուկ աղյուսներ թրծեցին։ Այնպիսի աղյուսներ, ինչպիսին Կարլշտեյնի ամրոցի համար, մոխրագույն կավից, երեսը ողորկ փայլաշերտով պատված։ Եկեղեցական ծածկի համար, որ կառուցված էր հիմնավորապես ու հմտորեն, գործածվեցին բազում մի ամբողջ պուրակի ծառաբներ։ 20 տարուց ավելի տևեց տաճարի և եկեղեցու շինարարությունը, և շատ թանկ նստեց թագավորի վրա։ Ասում են, թե այդ եկեղեցին միայն մի գելլերով էժան նստեց, քան ամբողջ Քարակոպ կամուրջը։ Եվ տաճարը արդեն ավարտված էր, երբ նրա մեջ կայացավ առաջին ժամասացությունը։ Հոգևորականներն առաջին անգամ զոհասեղանի առաջ երգեցին սլավոնական լեզվով, մի բան, որ չեխական եկեղեցում չէր լսվել երկար տարիներ շարունակ։ Եվ ուրախացավ չեխական աստվածավախ արքան, որ հրավիրել էր սլավոնական լեզվով երգող դալմատյան երկրի այդ հոգևորականներին։ Եվ նրա հետ միասին ուրախացավ ողջ չեխ ժողովուրդը։ Եվ այդ մենաստանն ու եկեղեցին անվանեցին սլավոնական, ու այդպես էլ կոչվում է նա մինչև օրս։ 3 տարի էլ չէր անցել սլավոնական տաճարի հիմնադրման օրից, երբ արդեն Կարլոս 4-ը նոր քաղաքի ամենաբարձր մասում, Վիշեգրադի դիմաց, մայր տաճարի հիմքը դրեց։ Այդ շինարարության նախագիծը հղացավ պրագացի մի երիտասարդ ճարտարապետ։ Նայելով նախագիծը, կայսրը շատ զարմացավ, թե որքան սքանչելի և համարձակ է մտածված այն։ Նրա հետ միասին զարմացել էին փորձված ճարտարապետները և պնդել, որ իրենց երիտասարդ ընկերոջը չի հաջողվի իրականացնել մտահղացումը, որ նա չի կարող ծածկել ահագին կամարը։ Այնուամենայնիվ, թագավորը բոլոր աշխատանքները վստահեց երիտասարդ վարպետին։ Իսկ սա Պրագայում դեռ չտեսնված շենքի կառուցման ցանկությամբ բրբոքված կրքով ու ջերմեռանդությամբ գործի անցավ։ Օրերն անցնում էին իրար հետևից և ութանիստ մայր տաճարը բոլորի աչքի առաջ բարձրանում ու աճում էր։ Արդեն վեր էին խոյացել պատերը, նրանց վրա արդեն հայտնվել էին երկնակի և եռակի աղեղնաձև պատուհանները, արդեն կանգնեցված էր քարաքանդակ շքամուտքը։ Երիտասարդ վարպետի նախագծի համաձայն արդեն սկսել էին տաճարի վրա բարձրացնել իր համարձակությամբ մինչև այդ չտեսնված աստղաձև կամարակապ գմբեթը։ Նա դեռ ծածկված էր փայտամածներով և տախտակների ու գերանների հետևից չէր երևում։ Բայց բանիմաց մարդիկ արդեն հիանում էին նրանով։ Եվ յուրաքանչյուրը պնդում էր, որ երիտասարդ շինարարը չի ավարտի իր ստեղծագործությունը, որ կամարը չի դիմանա, որովհետև դա չտեսնված ու չլսված գործ է։ Եվ երբ անեն տախտակամացները, այդքան համարձակորեն մտածված շինությունը կսասանվի և կխորտակվի։ Այդ խոսքերը շփոթեցրին վարպետին։ Նա կորցրեց իր ուժերի հանդեպ ունեցած հավատը, սարսափը պատեց նրան և կասկածամտության ու անվստահության օձը սողաց սիրտը։ Նա այլևս այնպիսի վստահությամբ ու հրճվանքով չէր շտապում շինարարության վայրը, ինչպես առաջ։ Իսկ տանը, երբ մենակ էր մնում, ոչ հանգիստ, ոչ էլ դադարուն էր, ու անդադրում, գծագրում, հաշվում էր, թե կդիմանա արդյոք կամարը։ Գիշեր ցերեկ չափում ձևում էր հաշիվան։ Հոգսն ու տագնապը քնել չէին թողնում։ Երկար, մինչև ուշ գիշեր նա նստում էր արհեստանոցում, իսկ երբ պարկում էր քնելու, նորից կշռադատում էր յուրաքանչյուր գիծը,
կամ հիշում երիտասարդ ու ծեր ճարտարապետների խոսքերը, հանդիմանությունները, երկյուխներն ու պնդումները, որ այդ կամարն ավարտելն անհնար բան է։ Նորից լսում էր նրանց ծաղր ու ծանակը, և երբ պատկերացնում էր, թե ինչ կարող է պատահել, եթե կամարն անավարտ մնա կամ փուլ գա, թե գովեստների և պատվի փոխարեն ինչպիսի ծաղրի ու կշտամբանքի կենթարկվի, նա ձեռքերի մեջ էր առնում իր բորբոքված գլուխը կամ հառաչելով ետ ու առաջ էր քայլում իր փոքրիկ խցիկում։ Այդպիսի մի գիշեր երիտասարդ ճարտարապետը դուրս վազեց տնից և շտապեց դեպի վեր, նոր քաղաք։ Այնտեղ գիշերային խավարում բարձրանում էր նրա ստեղծագործությունը, փայտամածներով ծածկված անավարտ տաճարը։ Չէին լսվում մուրճերի հարվածներ, շենքը լուռ էր և ամայի։ Միայն հեղինակն էր թափառում շրջակայքում, մերթ զննելով պատերը, մերթ հայացքը, հառելով դեպի վեր, որտեղ արդեն ուրվագծվում էին կամարի եզրագծերը։ Այնուհետև նա գաղտագողի մտավ ապագա տաճարի ներսը, կանգնեց կենտրոնում, այնտեղ ուր երբևիցե պիտի հնչեին արարողություններն ու աղոթքները։ Դեռևս ապակեզուրկ լուսամուտներից նայում էին աստղերը և ծորում էր լուսնի լույսը։ Դալուկ, լուսնապայլով լուսավորված, վրթովված ու անհանգիստ արվեստագետը նայեց շուրջը և անմիջապես իր կամքից անկախ հայացքը նետեց փայտամածների մեջ սևին տվող կամարին։ Այդ պահին շինարարը մտովին ու պարզորոշ տեսավ կամարը։ Տեսավ կամարն արդեն ավարտված։ Համարձակորեն դեպի վեր խոյացող աղեղնաձև գծերը կազմում էին մի մեծ աստղ, ութը ճառագայթներով։ Իսկ նրանց միջև երկու փոքր աստղեր կային։ Նա տեսավ կամարը արդեն ոսկեզոծ և նկարազարդ։ Տեսավ արևավառ օրվա փայլի մեջ ամբողջապես շողշողացող պճնազարդ տաճարը։ Ահա մտնում է թագավորը, նրա հետևից պալատականները և ժողովուրդը։ Բոլորն էլ նայում են վեր, վեհապանց կամարին, զարմանում և ապշում։ Երբ նա սթափվեց իր երազանքներից ու մտքովն անցավ, որ այդ բոլորը կարող է տեղի չունենալ, և հավանաբար չի էլ լինի, որ կամարը փուլ կգա, սրտում եռաց վրթով մունքը։ Հեռանալով երթվեց, որ ամենայն հավանականությամբ, ամենայն դեպս շինարարությունը կտանի մինչև վերջ, որ կամարը ավարտի, պարտավոր է ավարտել, իսկ եթե իրեն չհաջողվի, ապա այն դեպքում թե կուզև սատանայի օգնությամբ։ Այդպես էլ եղավ։ Շինարարը կանչեց սատանային և հոգին ծախեց նրան, իսկ նա դրա փոխարեն խոսք տվեց կառուցել և վերջացնել Կարլոսի տաճարը։ Եվ կառուցեց։ Այն, որ բոլորն էլ ամեն օր սպասում էին, տեղի չունեցավ։ Կամարը չփլվեց։ Վերջին ծածկույթը ամրացվեց։ Իսկ չտեսնված վիթխարի կամարը կանգնած էր անխախտ։ Մնացել էր միայն հանել լաստակները, որպեսզի բոլորի առաջ ներկայանար ճարտարապետության հոյակապ ստեղծագործությունը։ Բայց բանվորներից և ոչ մեկը չէր ուզում հանել լաստակները։ Ամեն մեկը վախենում էր, որ հենց ձեռք տան լաստակներին կամարը կփլվի։ Իզուր էր երիտասարդ շինարարն աշխատում համոզել իր մարդկանց։ Իզուր պարգևներ խոստանում։ Ուզեց ինքը կատարել այդ աշխատանքը, բայց ավակ ընկերներն ու բարեկամները թույլ չտվին մոտենալ լաստակներին։ «Ուրեմն ես կվառեմ լաստակները», որոշեց նա, լսելով սատանայի ձայնը։ Մարդկանց խիտ բազմություններ էին հավաքվել նոր շենքի շուրջը, անհամբերությամբ սպասելով, թե ինչ կլինի, և բացատրում էին, որ կամարն անպայման փուլ կգա, հենց որ երիտասարդ վարպետը վառի լաստակները։ Ահա բոլորը տեսան, թե ինչպես ուզմունքից գունաթափ նա դուրս եկավ տաճարից։ Եվ հենց որ նա շեմից անցավ, թվաց, թե ամպրոպը որոտաց, ուժեղ մի ձայն թնդացրեց օդը, կարծես ամբողջ տաճարը քանդվեց։ Սարսափահար մարդիկ խուճապի մատնված դեսուդեն փախան, բղավելով, թե կամարը փուլ եկավ։ Ոչ ոք այդ վարկյանին շինարարին չհիշեց։ Մեռելի պես գունատ
կանգնել էր նա, խլացուցիչ դղրդյունից շշմած։ Ասես հիշողությունը կորցրած և հուսահատությամբ նայում էր տաճարին, որի պատուհաններից դուրս էին թափվում ծխի քուլաները։ «Սատանան խապեց ինձ», արկայծեց նրա գլխում։ «Ահա նա, Աստծո պատիժը»։ Եվ չսպասելով վախճանին, չուզենալով տեսնել իր ստեղծագործության կործանումը, սկսեց փախչել, ասես նրան հետապնդելիս լինեին։ Ծխի քուլաները ծրվեցին, և երբ մի քանի րոպեից հետո մարդիկ սիր տարին մոտենալ տաճարին, նորից աղաղակեցին, բայց այս անգամ արդեն զարմանքից։ Տախտակներն ու գերանները խառը կույտերով ընկած էին գետնին, իսկ նրանց վերևում կանգուն էր զարմանահրաշ չտեսնված կամարը։ Բոլորի համար էլ տեսանելի էր այն, կեսորվա արևի շողերով լուսավորված ամուր առանց լաստակների վեր խոյացած իր աղեղնաձև գծերի մեջ կատարյալ։ Եվ բոլորն էլ զարմանում ու հրճվում էին նայելով։ Նոր միայն հիշեցին երիտասարդ ճարտարապետին, կանչեցին, փնտրեցին, մինչև որ վերջապես գտան իր սենյակում արդեն անշնչացած։ Հուսահատության մեջ նա ինքնասպան էր եղել, մինչդեռ բոլորն էլ իրականացավ, ինչի մասին երազել էր նա այն գիշերը։ Երբ տանջալից կասկածները սրտում վազվզեց, դեռ անավարտ տաճարի կողմը։ Տաճարը ավարտված էր, նրա պատերը որմնանկարված էին ու զարդարված։ Թագավորը, պալատականները և յուրաքանչյուր ոք, ով առաջին անգամ մտավ տաճարը, հայացքը ուղղեց հզոր կամարի կողմը, որ համարձակ խոյացել էր դեպի վեր։ Եվ բոլորն էլ մտաբերեցին դժբախտ երիտասարդ վարպետին, որը կյանքի գնով իրականացրեց իր երազանքները։ Գրատչանում վրա չեխական թագավորի ամրոցում Կարլոսի հրամանով բարձրացվեց մի նոր սքանչելի կառուցվածք՝ Սուրբ Վիտայի տաճարը։ Գետի մյուս կողմում ընդարձակ բարձրավանդակի վրա մարդկանց աչքի առաջ ծնվեց նոր քաղաքը։ Արվեստի սիրո և նրա սրտին սիրելի քաղաքի այս երկու փառահեղ հուշարձանների միջև Կարլոսը սկսեց կառուցել երրորդ մեծ հուշարձանը՝ Քարակոպ կամուրջը։ Դարեր անցան այդ կամրջի վրայով։ Նա ապրեց մեր ժողովրդի փառքի ու նվաստացման ժամանակները։ Այն ժամանակից, երբ կառուցվեց կամուրջը, շատ բան փոխվեց Չեխիայում և շարունակվեց փոխվել։ Շատ անգամ վեճերն ու ներքին պառակտումները բաժանեցին իրարից արյունակից մի լեզվով խոսող մարդկանց։ Միայն կամուրջը մնաց բոլորի համար սիրելի։ Բազում դարերի ընթացքում հաստատ մնաց նա բոլոր փոթորիկների դեմ, նույնիսկ անկման ու ստորացման տարիներին դիմացավ։ Կայուն և ամուր, լավագույն ժամանակների և փառքի ծնունդ այդ հուշարձանը միշտ էլ սփոփանքի ու ներշնչման աղբյուր է եղել ընկճված հոգիների համար։ Պատմում են, թե բոլոր կամուրջների թվում ամենից ամուրը Կարլոսի կամուրջն էր, որովհետև նրա կառուցման ժամանակ կիրը ձվով են շաղախել։ Հաղթական 16 կամարների և նույնքան էլ հենասյուների այդ ողջ վիթխարի քարե զանգվածի և աղյուսների ամրացման համար անթիվ անքանակ ձու էր հարկավոր։ Պրագայում բավականաչափ ձու չճարվեց, շրջակայքում նույնպես։ Դրա համար էլ Կարլոս 4-րդը հրամայեց չեխական թագավորության բոլոր քաղաքներին Պրագա ուղարկել սահմանված քանակությամբ կոպած ձու կամրջի կառուցման համար։ Ամեն տեղից ուղարկում էին, գալիս էին սայլերն իրար հետևից, ձուն բեռնաթափում և անմիջապես ջարդում էին ու գցում կրի մեջ։ Վելվարից էլ բերեցին մի սայլ ձու։ Բնակիչները հաճույքով ու սիրով էին ուղարկում, մտածելով, որ կսիրաշահեն թագավորին։ Երբ որմնադիրները ջարդեցին վելվարյան սայլի առաջին ձուն, իրենց աչքերին չհավատացին։ Իսկ երբ ջարդեցին 4-րդը, 5-րդը, իսկ այնուհետև ամբողջ կոպած ձուն, սկսեցին ծիծաղել։ Ծիծաղում էին որմնադիրները, ճարտարապետները, բոլոր բանվորներն ու ողջ Պրագան։
Ամենուրեք պատմում էին, թե ինչպես Վելվարյան բնակիչները կամրջի կառուցման համար ուղարկել էին ամբողջ մի սայլ պինդ եփած ձու։ Երբ արդեն քարակոպ կամրջի կառուցումն ավարտված էր, նրա վրա ոչ մի քանդակ չկար։ Միայն մի փայտե խաչ էր կանգնեցված այն ելույստի վրա, որտեղ հիմա կանգնած է մետաղե ոսկեջրած խաչը։ Այդ տեղում, ասում են, հնագույն ժամանակներում մահապատիժներ էին կատարածվում, և մահվան դատապարտվածն այդ խաչի առաջ իր վերջին աղոթքն էր անում։ Կամրջի կամարի վրա, որը միացնում է կամրջային աշտարակը Սուրբ խաչի միաբանության վանքի հետ, գետի կողմից կարելի էր տեսնել քարի վրա փորագրված մորուքավոր մի գլուխ։ Դա մեծ ամորուքն է։ Ասում են, թե փորագրությունը պատկերում է կամրջի առաջին շինարարին, որը հրամայեց կամրջի քարե հիմնասյուներից մեկի վրա քանդակել իր պատկերը, ի հավերժ հիշատակ սերունդներին։ Անցնելով քարակոպ կամրջի վրայով դեպի արքայական ամրոցը, նա իր ատամնավոր պարսպին, որը ձգվում է պետժինի ձախ կողմից, ծառերի փարթամ կանաչի մեջ, բլրակի գագաթին, սպիտակին է տալիս նա, և այդտեղից թեք լանջերով իջնում է վար, դեպի նախկին գավառական դարպասները։ Այդ պարիսպը Կարլոս IV-ի ընտանիքի ձեռքի գործն է։ Մի ժամանակ մեծ թանկություն ընկավ, աղքատ մարդիկ մեռան քաղցից, որովհետև աշխատանք և վաստակ չունեին։ Այդ ծանր ժամանակներին Պրագայում հավաքվեցին 2000-ից ավելի աղքատներ։ Ընտրեցին այն պահը, երբ Կարլոս թագավորի թափորը դուրս եկավ տաճարից։ Նրանք կանգնեցին թագավորի առջև և լալով խնդրեցին, որ նա ապահովի աշխատանքով, հավատացրին, որ ուրախ կլինեն նույնիսկ առանց փողի, միայն հացի համար աշխատել, որ նրանք քիչ կուտեն, միայն թե քաղցից չմեռնեն։ Նրանց թշվառությունը Կարլոսի գութը շարժեց, և նա հրամայեց վաղը նույն տեղում նույն ժամին հավաքվել։ Աղքատները հավաքվեցին։ Թագավորը հրամայեց, որ նրանց առաջնորդեն պետժին բլուրը, իսկ ինքը ձիով մեկնեց այնտեղ, և կարգադրություն արեց, որ ոմանք քարջ արդեն, մյուսները հիմքը շարեն և պարիսպ դնեն վլթավային պետժինի վրայով ուղիղ դեպի Ստրագովյան մենաստանը։ Բանվորները դրամ չէին ստանում, բայց հաց և ուրիշ ուտելիք շատ էին տալիս։ Նրանք հակած ու կապած էին։ Երբ այդ մասին լսեցին մյուս սովյալները, սկսեցին խմբերով ներկայանալ այնտեղ, պարսպի կառուցման վրա աշխատելու։ Կարլոսը հաճախ էր այցելում նրանց, գալիս էր պետրժին և ինքն էր բաժանում ուտելիքը, ասելով, որ այդ աշխատող ժողովուրդն իր ընտանիքն է։ Հազարավոր մարդիկ օրհնում էին Կարլոսին առավոտից երեկո աղոթում նրա համար։ Այն քարը, որ նրանք կրում, տաշում և շարում էին, հաց էր դառնում նրանց համար։ Դրա պատճառով էլ նրանք այդ պարիսպն անվանեցին հացաբեր, ինչպես և քաղցալած, քանի որ նա հեռու քշեց սովն ու կարիքը։ Իսկ այդ պարիսպը ատամնավոր է կոչվում այն պատճառով, որ նրա շնորհիվ սովյալները ստիպված չեղան ատամները փակի տակ դնել։ Այն ժամանակ Պրագայում ապրում էր մի հարուստ քաղաքացի, Յան Ռոտլևանունով։ Տղմոտ սարի վրա նա գնեց մի լքված անքահոր, համոզված, որ այնտեղ դեռ բավական ոսկի կա և որ նա անկասկած կհասնի ոսկուն։ Նա մեծականակ անքափորներ վարձեց և սկսեց համառությամբ ու անխոնջ փորել, չվախենալով և ոչ մի ծախսից։ Դրամ շատ ծախսվեց, իսկ ոսկին դեռ չէր երևում։ Խճաքարի ու խիպարների միջով ձգվում էր հանքուղին, բայց ոչ մի տեղ մի հատիկ ոսկի անգամ չփայլեց, ոչ մի տեղ չշողաց ոսկու երակը։ Ռոտլևը շատ փողծախսեց, ոչ մի կոպեկ այլևս չմնաց և նա սկսեց պարտք վերցնել, միայն թե աշխատանքը չկանգներ։ Ծանոթներ ու բարեկամները նախազգուշացնում էին, համոզում, թե լավ է ձերքաշել, միևնույն է ոսկի չի գտնի և կզրկվի իր վերջին ունեցվածքից։ Բայց Ռոտլևը համոզված էր, որ վերջի վերջո նա ոսկին կհայտնաբերի։
Նա համառորեն ուշք չեր դարձնում բարեկամների խորհուրդներին և աստիճանաբար վաճառում էր ունեցվածքը, հանքի վրա կատարված ծախսերը ծածկելու համար։ Այդպիսով նա զրկվեց ամեն ինչից, և այլևս հանքափորներին վճարել չէր կարողանում։ Հուսահատությունն ու կատաղությունը համակեց Ռոստլևին, և դա ոչ թե նրա համար, որ կորցրեց իր ամբողջ ունեցվածքը, այլ որ անհնար էր աշխատանքը շարունակել։ Նա պնդում էր, որ եթե միջոցներ ունենար, անպայման կհասներ ոսկուն։ Բոլորն էլ նրան հեգնանքով էին նայում և ոչ ոք այլևս չէր հավատում նրան։ Միայն կինն էր, որ չէր կասկածում նրա խոսքին և ամբողջ հոգով խղճում էր ամուսնուն։ Բայց ոչնչով օգնել չէր կարող։ Իր բոլոր զարդերն ու թանկագին քարերը նա արդեն տվել էր ամուսնուն։ Միայն թանկագին ոսկե հյուս շղարշն էր մնացել ողջ հարստությունից, որպես երիտասարդ տարիների հիշողություն։ Այդ շղարշը նրա համար մի առանձին արժեք ուներ, քանի որ դա ամուսնուց էր նվեր ստացել, երբ դեռ հարսնացու էր։ Բայց եվ այնպես նա որոշեց շղարշից էլ բաժանվել։ Ռոստլևը վերցրեց այն և շտապեց վաճառականի մոտ։ Իսկ այնտեղից ստացած դրամը ձեռքին վազեց դեպի տղմոտ սարը, որպեսզի աշխատանքները շարունակելու կարգադրություն անի։ Եվ հազիվ էին նրանք աշխատանքը վերսկսել, երբ հենց առաջին օրը հայտնաբերեցին մաքուր ոսկու երակը, և այնքան մեծ ու հարուստ, որ շատ չանցած Ռոստլևը ետ վերադարձրեց իր բոլոր ծախսերը, և շարունակեց այնքան շահագործել հանքը, մինչև որ մեծ քանակությամբ ոսկի հանեց։ Հանքահորը, որ նրան երջանկություն տվեց, ի պատիվ դրա անվանեց շղարշ։ Պրագայում հին քաղաքում Սուրբ Գավլի եկեղեցու դեմ Ռոստլևը մի փառահեղ տուն շինեց, քաղաքի ամենագեղեցիկ և մեծ տներից մեկը։ Տան երեք դարպասները բակ էին տանում։ Ներքևում սյունագավիթ կար, վերևում աշտարակ, կողքերին գեղեցիկ շինություններով։ Ռոստլևը մի ժամանակ ապրեց իր շքեղ կահավորված սենյակներում և պալատներում։ Իսկ հետո իր ողջ ընթարցակ տունը վաճառեց Վացլավ թագավորին, իսկ թագավորը նվիրեց Կարլոսի անվան համալսարանին։ Ոսկու հանքի հարստությունից բարձրացավ այդ սքանչելի շինությունը, իսկ հետո մտքի գանձարան դարձավ, որից օտարերկրյա ու չեխական ուսանողների շատ սերունդներ գիտություններ քաղեցին։ 1378 թվականի աշնանը Կարլշտեին փառահեղ ամրոցը լուռ էր և տխուր։ Բարձրացող կամուրջները չէին իջնում, թագավորն իր շքախմբի հետ առաջվա պես աղմկալի որսորդության չէր գնում։ Արքայական սենյակները փակ էին և վաղ մթնշաղում մայրամուտի վարդագույն շողքերից նրա արքունիքի պատուհանները չէին լուսավորվում։ Լուռ էր ամրոցը, և աշնանային պաղ քամին բարձր աշտարակը շրջապատող 4 դիտարանների, ամրոցի ջրհորի դիմացի 5-րդ և արքայական դղյակի 6-րդ դիտարանի զգոն պահակների կանչերներ բերում միայն։ «Հեռու ամրոցից, հեռու»! Յուրաքանչյուր ժամը 1 լսվում էր դիտարաններից, և այդ երկարաձիգ տրտմագին կանչերը հնչում էին անձրևային գիշերների ցուրտ ու անհյուրընկալ խավարում։ Չփարատվեց թախիցը նաև լուսադեմին, երբ արևի առաջին ճառագայթները լուսավորեցին շրջակա անտառների ծիրանագույն ու ոսկեգույն տերևները։ Որսորդական փողերի ձայները չէին տարածվում լռության մեջ, չէին հաչում շները, որսորդների կանչերը չէին թնդացնում հարթավայրերն ու աշնանային վառ տերևներով պատած բլուրների լանջերը։ Հնամենի կաղնին, որ կանգնած էր անտառում Սուրբ Յանի քարայրը տանող Կարլշտեինի ճանապարհի վրա, լքված էր թվում։ Բարի թագավոր Կարլոսը չէր գալիս հնամենի կաղնու տակ դուրս սծված մամրապատ արմատների վրա նստելու և հանգստանալու, ինչպես լինում էր ամեն տարի։ Կաղնու մոտով անցնում էին գեղչուկները և թախծոտ հայացքով նայում արքայական բասկաթոռին, որտեղ հաճախ էին տեսել հանգստացող թագավորին։ Դա տարկեր այն, իսկ արքայական աղբյուրը, որի մոտ թագավորը միշտ կանգ էր առնում ծարավը հագեցնելու, ծածկված էր թխկենու, հաճարի դեղին ու կարմիր տերևներով։ Թախից նիչել էր անտառների ու Կարլշտեին ամրոցի վրա։ Արքան տկար էր,
Նա պարկած էր տաքության մեջ և ասում էր, որ այլևս չի ելնի տեղից։ Նա ինքը գիտեր այդ և սպասում էր մահվան։ Նրա մահճի մոտ էին արքեպիսկոպոսը, տղաներն ու ողջ ընտանիքը։ Թագավորը չեխական գահը կտակեց իր որդի Վացլավին և թուլացող ձեռքով օրհնեց նրան, որ նա իմաստությամբ և արդարությամբ կառավարի ժողովրդին։ Եվ հանկարծ զարկեց Սուրբ Վիտայի աշտարակի զանգը, 1, 2, 3 անգամ և 3 խուլ հարվածներից անմիջապես հետո տարածվեց հոգեհանգստի տխրամած ղողանջը։ Սարսափեցին մահճի շուրջը կանգնածները, իսկ թագավորի դեմքի վրա երանություն ու անդոր իջավ։ «Դու լսում ես», ասաց նա հանգիստ ձայնով, «Աստված կանչում է ինձ, թող հավիտյանս հավիտենից նա ձեզ հետ լինի»։ Սուրբ Վիտ ատաճարի վախեցած ժամհարը շտապով բարձրացավ աշտարակը։ Աշտարակը փակ էր, բանալիները ժամհարի մոտ էին, իսկ թաղման զանգը քանի գնում, այնքան ավելի բարձր էր հնչում։ Ժամկոչը շտապով բացեց դուրը, աստիճաններով վեր բարձրացավ և զարմանքից տեղում քար կտրեց։ Թաղման զանգն իրեն էր խփում, իսկ նրա հետ միասին և մյուս բոլոր մեծ զանգերը։ Նրանց լեզվակները թափահարվում էին, զանգերը ղողանջում։ Այդ տեղի ունեցավ Սուրբ Վիտ ատաճարի աշտարակի և շրջակա բոլոր աշտարակների զանգերի հետ։ Մահվան զանգերի ղողանջները տարածվեցին վշտահար Պրագայի վրա։